Պարոն Բադասյան, այդ հարցը նորից հնչեցնեմ, որ ես գցի պարոն Խաչատրյանին, միկրոբիզնեսի բնագավառում, երբ որ մենք այդ օրենքը ընդունում էինք, կախվածում ենք կլինի 25-ից 30 հազար սուբյեկտ այդպիսին. Հիմա քանի եթե ունեք գրքի տակ ասեք, թե քանիսն են, և այդ բնագավառում, երբ որ 24 միլիոնի շեմը գերազանցում էր, դառնում էր ասենք տարվա ընթացքում 26 միլիոն, ապա սուբյեկտը 24 միլիոնի համար ազատվում էր հարկերից, 2 միլիոնի համար վճարում էր 2 միլիոնի համար, եթե չեմ սխալվում. Իսկ հաջորդ տարվանից ինքը դուրս էր գալիս այդ կողեք, եթե սխալվում եմ, այդ դեպքում ողեք, որ հարցը կոնկրետացնեմ. Եվ երկրորդ հարցը, ՀԴՄ-ների ոլորտում ինչ իրավիճակ է, եթե հանենք տնտեսական աճը, որ կա, այդ ցուցանիշը հանենք, հաշվի չառնենք, ապա քանակական ՀԴՄ-ների քանակների առումով և նաև գումարային առումով ինչ տենդենց ունենք։ Շնորհակալություն պարոն Աղազարյան հարցի համար, մենք երաստիճան հարկման համակարգ ունենք, երեք հարկման համակարգ ունենք, միկրո, շրջարկ և ավելացված արժեքի հարկամ ընդհանուր հարկման դաշտ։ Այստեղ սկզբունքը հետևյալն է. շեմին հասնելու դեպքում, շեմը գերազանցելու դեպքում հարկման համակարգը փոխվում է, այսինքն ձեռբերած օրինակում սուբյեկտը անցում կկատարի արդեն շրջանառության հարկի համակարգին։ Մենք ունենք ակտիվ շուրջ 40 000 հարկ վճարող, որոնք աշխատում են միկրոձեռնարկատիրության համակարգում։ ՀԴՄ-ների հետ կապված հարցը, ես երբ որ իմ ելույթում առադարձա ՀԴՄ-ներին և հաշվարկային փաստաթղթերին, ցույց տվեցի այլ, այսինքն 21 թվականի առաջի 10 ամիսները, համատեցի 20 թվականի և 19 թվականի առաջի 10 ամիսների հետ և արձանագրեցի գումարային և քանակային աճը։ Հիմա եթե առանձին ՀԴՄ-ներին անդրադառնամ, ՀԴՄ-ների մասով կտրոնների տարբերությունը տոկոսով 20 թվականի նկատմամբ կազմա 23.9 աճը, գումարային կազմա 31.3. Եթե 19-ի հետ համատեմ, քանակային կազմա 23.4, գումարային կազմա 18.6. Այսինքն ակնարկը երևի նաև թե վարչարությունը որքան է արդյունավետ, որքան է ավելի արդյունավետ դառնում, եթե հանենք այլ ցուցանիշները, կարծում եմ այս թվերը ցույց են տալի պատկերը, որ բավական արդյունավետ է, հարկ վճարողները վարկագիծը փոխում են, թե կամավոր, թե մեր իրականացած վարչարության արդյունք։ Սկզբից ՀԴՄ-ներին առադառնամ, ես ամեն տարի գրեթե այս հարցը տալիս եմ, տենդենսը հասկանալու համար, էլի, բայց հիմա ձեր ասած ցուցանիշները և այն ինչ որ ես տերնեմ շրջապատում, մի տեսակ ոչ որ բան չի համակնում, էլի, որովհետև ավելի ու ավելի մենք այդ բնագավառում հետ ենք գնում, ուղղակի ու իմանալ ձեր կարծիքը, կարելի է, եթե ամեն ինչ լավ է, լավ է, իսկ եթե ինչ ինչ որ մենք ակնկալում ենք, կարելի է այսպիսի որոշում ընդունել, օրենք ընդունել, որ քաղաքացին, եթե առետրի կենտրոնից, խանութից դուրս է գալիս այդ պահին առանց ՀԴՄ-ի, իրա նկատմամբ վարչարարություն կիրառվի, կարելի է այսպիսի բան մտածել, թե ոչ։ Մի րոպե, և բանի հետ կապված, միկրոբիզնեսի հետ կապված, չկա այսպիսի բացասական տենդենս, որ երբ 24 միլիոնը գերազանցում է, դառնա 25-40 միլիոն, կիսում են բիզնեսը, դարձում են երկու փոքր միկրոբիզնես, այդպիսի բաների տենդենս կա թե չկա։ Շնորհակալություն պարոն Աղազարյան, ՀԴՄ-ների մասով հնարավոր է, եթե մեր բյուջեն 100 անգամ ավելի շատ լինի, այսինքն այդպիսի վարչարություն իրականացնելը ենթադրում է, որ պետական եկամուտների կոմիտեն մոտ 100 000 աշխատող պետք է ունենա, որ անի և արդյունաբերությունում առհասարակ դա արդյունավետա թե չէ։ Ինչ որ ես թվերը հնչեցնում եմ, դա կարծիք չի, գնահատական չի, հա, ընդհանուր թվերից վերլուծություն չի, դա հստակ թիվը, այսինքն դա չի կարող սխալ լինել, դա տպած ՀԴՄ-ի քանակա և գումար, այսինքն չի կարող սխալ լինել։ Ինչ որ դուք ասում եք, որ մենք մեր առօրյա կյանքում տեսնում ենք, նույնիսկ դեպ պատահել, որ ՀԴՄ կտրոն ինչ են տրամադրել օրինակի համար, այսինքն շատ ակներև է, որ բնականաբար կա ստվեր, կա մեծ թվով խնդիր վարչարարական, բայց դա չի նշանակում, որ աճը չի գրանցվում, ինչքան էլ մենք մեր առօրյա կյանքում տեսնենք,
այդպիսի երևույթներ։ Միևնույն է, աճը կարող ենք արձանագրել թվերով, թվային ցուցանիշներով։ Ինչ վերաբերվում է միկրոին բիզնեսը տրոհելուն, որը ավելի տարածված է շրջակի դաշտում գործող ընկերությունների համար, բնականաբար կան նման երևույթներ, կան բազմաթիվ պեկի որոշումներ, որոնցով տվյալ սուբյեկտները ճանաչվում են փոխկապակցված, բայց դա համարում եմ ոչ արդյունավետ և կառավարության գործունեության ծրագրում, միջոցառումների ծրագրում նկարագրված են մի շարք օրենսդրական փոփոխություններ, որ պետք է անենք, այդ թվում չարաշահման արգելքի սկզբունքի ամրագրումը, որը հնարավորություն կտա նմանատիպ երևույթները ավելի արդյունավետ կանխել և բացահայտել։ Երևիտե այսքանը, և ընդհանուր առմամբ ասեմ, որ միկրոյի և շրջարկի դաշտում գործող հարգվճարողների ֆիսկալ արդյունքը էական չի, նույնիսկ մոդել չի գալի, նույնիսկ համադրության մեջ չի գալի ընդհանուր հարկման դաշտում գործող սուբյեկտներից հավաքագրվող հարկերի հետ, այստեղ մի խնդիր կա, այսինքն պետք է ակտիվ պայքարել բոլոր այն դեպքերում, երբ որ խոշոր հարկվճարողը, այսպես չակերտների մեջ բացումը շրջարկի դաշտում գործող սուբյեկտ և իր կողմից դուրս գրվող հաշվարկային փաստաթղթերով արդեն իր մոտ նվազեցումներ է իրականացնում, սա այն վտանգավոր դեպքեր, այսինքն երբ որ միկրո և շրջարկի դաշտում գործող հարկուճաղողները օգտագործվում են ագրեսիվ հարկային պլանավորման նպատակներով։ Շնորհակալություն։ Քանի որ ես հարցը ճշգրտել, խնդրում եմ մի րոպե ժամանակ տաք։ Բայց խնդրեմ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միկրոբիզնեսի հետ կապված ամուսնության բավարարված եմ պատասխանել, պարոն Բադասյան, իսկ ՀԴՄ-ների հետ կապված համաձայն չեմ ձեր գնահատականի հետ, ճիշտ հակառակը։ Երևի առաջիկայում հնարավորություն կունենանք քննարկելու, ես կարծում եմ այդ համակարգը ներմուծելու դեպքում ձեր գիրատեսության ծախսը 20%-ով կկրճատվի, 20%-ով կկրճատվի, որտեղ այնտեղ քաղաքացին է դառնում ակտիվ և դառնում է ձեր աշխատակիցը առանց գումարի։ Շնորհակալություն։ Շատ կարճ արձագանք եմ, պարոն Աղազարյան, բնականաբար ցանկացած տարբերակ պատրաստ ենք քննարկել, բայց այս իմ երկու պատասխանի մեջ իրականում դրա հարցի պատասխանը համադրված կար, եթե ես ասեմ մենք հիմնականում ումից ենք հարկ հավաքագրում, դուք ասում եք մեկա մեր առօրյա կյանքում դա տեսանելի չի, որտեղ առօրյա կյանքում դուք հաշվի առեք այն խոշոր սուբյեկտները, որոնք անընդհատ ՀԴՄ-ը են տպում, և այն փոքր սուբյեկտները, որոնք միգուցե ՀԴՄ-ը հաճախ չեն տպում, և դուք ամեն անգամ արձանագրում եք փոքրին, և ձեր մոտ տպավորությունը, որ հետընթացա, բայց այս թվերը չեն կարող խաբել ուղղակի։